Սիրելի հայրենակիցներ, ուղիղ 4 ժամ է մնացել մեր եզրափակիչ նախընտրական հավաքին, որը պիտի դառնա մեր ամենամասշտաբային իրադարձությունը այս նախընտրական քարոզարշավի ընթացքում եւ որը պետք է տեղի ունենա այսօր 4 ժամ անց, ժամը 20:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում ես հանդես կգամ ծրագրային ելույթով խոսեմ մեր անելիքների մասին եւ ամենակարևորը այսօրվա իրադարձության սակայն պիտի դառնա ձեզնից յուրաքանչյուրի ներկայությունը հանրապետության հրապարակում եւ արձանագրումը քաղաքացիական կամքի միասնականության Հայաստանի Հանրապետություն Հայաստանի Հանրապետությունում, որով մենք պիտի աներկբա եւ աներեր արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, որ Հայաստանի Հանրապետությունում կա ապագա եւ ժողովուրդը միանշանակ եւ աներկբա հաղթելու է առաջկա խորհրդարանական ընտրություններում, որը տեղի է ունենալու կիրակի օրը։ Մինչ այդ, այսօր ժամը 20:00-ին, երեկոյան 8-ին բոլորից սպասում եմ Երևանի Հանրապետության հրապարակում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ հույս ունեմ, որ խոնարհումով հանդես գալ բոլորիդ առաջ այսօրվա ժամը 20:00-ին կայանալիք հանդիպման մասշտաբային հանրահավաքի բեմից։ Սպասում եմ բոլորիդ այսօր ժամը 3:08-ին 20:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում։ Առայժմ։ Որտեւ այդ մարդիկ տենում են, որ դուք չեք կարացել այդ ճանապարհը սարքեք։ Դուք չեք կարացել այդ մարդկանց ապրուստը սարքեք։ 30 տարի այդ ջպերներ այդ որ գնում գալիս է վաղվանից, ժողովուրդ ջան։ Այն նենց նյութեր եմ հրապարակելու։ Նենց նկարներ, նենց կադրեր, նենց փաստեր։ Երկու շաբաթա ուղիղ ես իմ խմբով աշխատում եմ այս փաստերի վրա։ Այս փաստերը հրապարակեմ ու դուք կտենաք, թե ինչի Հայաստան, Պարսկաստան, Մայրուղին լուսավորված չի, ինչի մեր ասֆալտները արված չի։ Ինչի մենք վերջի վերջո պատերազմը կրվեցինք, ում ո՞նց էինք ուզում մենք, ո՞ր երկիրն էր ուզում Ադրբեջանին հաղթել։ Այն երկիրը, որը որ իր հացի խնդիրը լուծող ճանապարհը չի կարացել սարքի, ինչո՞վ էիք ուզում Ադրբեջանին հաղթեիք։ Ինչո՞վ։ Ձեր ջպերով, ձեր տականկություններով, ձեր դղյակներով էիք ուզում հաղթեիք, թե ձեր ծախված բաներով, քաղաքապետերով ու գյուղապետերով, ձեր կապեներով ու եսի միջերով, այդ ինչով եք դուք կրվել Ադրբեջանի դեմ, որ միատել ուզում էիք հաղթեիք։ Տերում ենք էլի։ Պորո, պորո, պորո խոսալու տեղա ես, 30 տարի ես ազգին թալանել եք սաղդ, արդեն հոգտել եմ այդ անցյալից խոսալուց։ Արդեն սիրտս խառնում է, վաղվանից ժողովուրդ ջան, բոլորին ասում եմ, վաղվանից ամեն օր, օրը 15-ից 27 պոստ է գալու։ Նյութերով, վիդեոներով, նկարներով, շտաբերով, թե որ շտաբի վրա ինչքան փողած ասվել, թե ինչքան ունեն այդ Քոչարյան ու այն Սարգսյան, այն իմ պատիվը, Բալենցյանը, ինչա, դրանց այդ շտաբերը, թե ինչքան 100 հատ շտաբ են բացել ու այդ ամեն շտաբի վրա ինչքան փող են ծախսել ու այդ ինչքան տանգ ու բայրակթարու ես իմ ինչ արժեր, ինչքան ասֆալտ արժեր, չեք ամաչում, գետինը չեք մտնում, արա այդ ֆոսֆորիս լույսերը 20 ցենտ է, արա 300 կիլոմետր ճանապարհ էլ է բազմապատը 20 ցենտով տերեք, 600,000 դոլար է անում, 10 հատ ձեր ջիպը, 10 հատ, 10 ձեր ջպի խաթր, այս ազգը կունենար Բեռնա փոխադրման ոչ թե Պարսկաստանից միջև Հայաստան 3000 դոլարանոց գին,
կունենան 800 դոլար, 900 դոլարանոց գին, որը որ այդ գինը կեժանան են այդ ապրանքի վրայից, որտեղ այդ ճանապարհը ծախսել է ինքնարժեքի մեջ մտնում։ Դրել եք, ցալկել եք եսի մինչ սյունիքը մեր մեր կոմա սյունիքը, լսեք, սյունեցին, հազարը սյունեցու հետ եմ խոսած, միլիոնը սյունեցու հետ եմ խոսած, սյունիքը այս իշխանությունների կողքն դալնելու, ու սյունիքը տալու է իրա ձենու պահանջելու է այս իշխանություններից, ու այս իշխանություններն էլ պարտավորվելու են, որ սյունեցիների խոսքը, սյունեցիների կամքը հասցնեն տեղ ժողովրդին, ձեր կեղտոտ խաղերի մեջ չխառնեք, ու էլի եմ ասում են 100,000 դրամները որ տվել եք, պլուս եք դրել, որ այդքան ընտրող ունեք, չիլնելու, գլուխներդ պատին եք տվել, չեն ընտրելու ձեզ, սաղել, այս ժողովուրդը ձեր սիրած զոմբին չի, այս ժողովուրդը ձեր սիրած մեխանիկան չի, այս ժողովուրդը արդեն հասկացել է, 18 թիվ է ժողովրդին, ամեն ինչ տվել է, 18 թիվ է ժողովրդին տվել այն զգացումը, որ ինքը պետք է որոշի ով այն ղեկավարելու, ու եթե այս իշխանությանը ինքը ձենը տվեց, հետո դուրս չեկավ, ինքը վերցնելու է ու փոխելու է, ու ոչ մեկ այդ ոչ մի բան չեք կարողանալու անել, դուք արդեն անցել եք, պարոնակ, 3 չստացված նախագաներ, 3-ը դել Վազգեն Սարգսյանի հերոսական մեր ստեղծած հաղթանակից ի՞նչ եք թողել դուք, տաշել եք, այսպես տաշել եք, վերջում բերել ասել եք այս օրը, հիմա էլ եք ասում եք ախպեր ջան, սենց չեղավ, դու կրվեցին, մենք ապահովում էինք, մենք ենք պահել ես երկիրը, դուք չեք պահել ես երկիրը, դուք ծախել եք ես երկիրը, դուք կերել եք ես երկիրը, դուք թաղել եք ես երկիրը, իսկ մենք ոտ ենք անելու ես երկիրը, Երկրորդ հարցը, խոսքս ուզում եմ ուղեմ մեր 100 ամյակից ավել, 100 տարուց ավել պատմություն ունեցող դաշնակցությանը, Արամ Մանուկյանի ստեղծած դաշնակցությունը 100 տարի է, 117 եթե չեմ սխալվում, այսենց տաշելով գնացել եք, հիմա այն օրի եք հասել, որ նույնիսկ ձեր թեկնածուն չունեք, որ վարչապետի թեկնածու առաջադրեք։ Ես իմ կյանքի մեջ ճանաչել եմ 2 հատ շատ կարքին տղա դաշնակ, ու իրանք հիմա կան Փարքասու, 2 ախպեր են, ես իրանց ցավը տանեմ, իրանց անունը չեմ ասում, որովհետև չեմ ուզում, կարող իրանք չուզենան, որ իրանց անունը հնչի, դրա համար չեմ տալիս իրանց անունը։ Տղերք, դուք ինչ ճանաչում եք, մենք ձեր իրար հետ բարեկամ ենք, այն գեղամիկին ասեք, մեր քրֆելուց առաջ, ախր ես գիտեմ, որ դուք գիտեք էդ իդ լավ չի, ախր ես գիտեմ, որ դուք կպատժեք իրան, ասեք գեղամիկ, ախր այ էշի տղա, ախր այ թիզուկ ես, այ ոչիլ, այս զիբիլի ճիճու, դու ուսկի զիբիլի մեջ չես կարա մտնես, դու ոնց կարաս ազգիտ 60-70%-ին քֆուրտաս, ոնց, այ բոմժ, դու դաշ, դաշնակները պտի, Արամ Մանուկյանը հիմա գիտես ինչ անում են աշխարհում, խառնվել է իրար, որ քո վրա դաշնակցականի անուն կա, արա դու ի՞նչ դաշնակ, դու դաշնակ չես, դու ուրիշ բան ես դաշնակով, այ ոչխար, դու ում ես մեր քրվում, դու ազգի ոնց կարաս մեր քսվես, այ բոմժ, տղերք, խնդրում եմ ձեզ, եթե այդ բոմժը թեկուզ դաշնակցականի կոչում ունի, դրան հանեք ռադար է կտից, ինքը բոմժ է, դուք գիտեք, որ ինքը չի կարա դաշնակ լինի, դուք գիտեք, որ ինքը բավարար չի կարա տղա լինի, իմ խնդրանքը ձեզ, երրորդ հարցը, ժողովուրդ ջան, կներեք մի քիչ ճղանացա, երրորդ հարցը, ժողովուրդ,
Այն մարդիկ, ովքեր որ գնում են ընտրության, այն մարդիկ, ովքեր որ շփվում են իրար հետ, ովքեր որ գնալու են ընտրության, ովքեր որ մտել են այս պայքարի մեջ, ովքեր որ իրենց սեփական կարծիք ունեն, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, մի մոռացեք, որ մենք բոլորս հայ ենք. Մենք մոռացել ենք մեր թշնամինով, հա? Այսինքն, այս թև, այն թև, այն թև, այն թև, այն թևը դարել ենք իրար թշնամի, բայց բոլորս իրար հետ մոռացել ենք, թե մեր իրական թշնամինով, հա? Ամոթ է իրար, որ տենում եք իրար վրա, տեսնում եք փշշրեք։ Նայում ես իրար վրա, նենց են նայում, ոնց որ իրար կսպանեն։ Այն հայը, որ հայ կսպանի, այն հայը, ով պատրաստ է մի հատ հայ սպանի, ինքը թուրքից, ադրբեջանցուց, սերմարված, աշխարհի ամենասրբապիղծ լրբիտ ծնունդն է։ Հայը, հայ վրա, ձեր չպտի բարձրացնի։ Համերաշխեղ եք, ամեն մեկըդ ձեր ուղեղի, ծալքերի չափով մտածեք, ով է ճիշտ, ով է սխալ։ Պետք չի թշնամանալ իրար հետ, պետք չի իրար գզել, պետք չի իրար հետ ես իմ դուշմանություն անել։ Մի արեք, դու իրան ես ուզում, դու նրան ես ուզում, ամեն մեկս մեր կարծիք ունենք, իրար հետ մի թշնամացեք։ Վաղը առավոտվանից արդեն այդ փաստերը, նկարները, վիդեոները, նյութերը, սա ամեն ինչ սպասեք, ժողովուրդ ջան, կներեք, մի քիչ այս անգամ էմոցիոնալ ստացվեց ելույթս, հազար ներողություն, կտեսնվենք վաղը, դա մնացեք։